Ողջույն սիրելի ընկերներ, ողջունում եմ բոլորիդ, կարճ պետք է մի բանի մասին խոսեմ, չեմ կարող սպասել, որպեսզի մարդիկ հավաքվեն, դրա համար հիմա միանգամից ասելիքս ասեմ, ովքեր կնայեն, ովքեր էլ ոչ, ուրեմն շատերը խապնվել են այս կրկեսին, թե իբր Հայկ Մարությանը դարձել է ընդդիմադիր, ուրեմն ծիծաղելի է, դուք պատկերացնում եք մի մարդ է դարձել ընդդիմադիր, ով 2008 թվականի մարտի 1-յան դեպքերից անմիջապես հետո, մի քանի օր հետո, երևի 2 շաբաթ հետո, հարցազրույց է տալիս սերժական մի թերթի ու ասում է, որ ես հպարտ եմ, որ իմ տղան ծնվել է Սերժ Սարգսյանի երթմնակալության օրը։ Ու դուք պատկերացնում եք, ու շատերն էլ հիմա հավատացել են հեղափոխությանը, հիմա որ Հայկն էլ դուք պատկերացնում եք, ես նայում եմ իր վերջին խոսքը քաղաքապետարանի նիստում, ասում է հեղափոխական արժեքներից շեղվել, այսինքն դեռ ինքը հեղափոխությունից է խոսում։ Բոլորը հասկացել են, որ սա սերժական ֆեյքափոխություն էր։ Առնվազն, եթե ոչ բոլորը, ապա ծանրակշիռ մեծամասնությունը հասկացել է, որ սա հեղափոխություն չէր, որովհետև ինչ են անում Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը խորհրդարանում, եթե դա հեղափոխություն էր, եթե Նիկոլը հեղափոխական է, չէ՞ Տրոցկի։ Ուրեմն շատերը հավատացել են սրան, դուք պատկերացնում եք, սա պարզապես կրկին շատ վատ մի արձանագրում է։ Այո, ճիշտ է, Շանթ Հարությունյանը մեր ազգը ունի հասկանալու խնդիր, հասկացողության խնդիր ունի մեր ազգը։ Դուք պատկերացնում եք, ընկերներ, ինչի մասին է խոսքը։ Ես բացարձակ չեմ զարմանա, որ Հայկ Մարությանը դուրս գա ու ընդդիմադիր մի շարժում է լինքը, կուսակցությունը լինքը ստեղծի ու մյուս ընտրությունների ժամանակ ԱԺ կրկին նույն կրկեսը լինի, այսինքն կլինեն բազմաթիվ ֆեյք Սերժ Սարգսյանից փող ստացած ընդդիմադիրներ, ճակերտների մեջ ասած, որոնք կմասնակցեն ընտրություններին։ Ու ինչ կկատարվի, պարզապես ընդդիմադիր ձայները եւ ընդդիմադիր ուժերը կփոշիանա։ Այսինքն, սա շատ պարզ մեխանիզմ է, շատ պարզ, ընդ որում ինչի եմ ասում Սերժ Սարգսյանի, որովհետև ակնհայտ է, որ 2008 թվականից հետո Հայաստանում երկու քաղաքական հոսանքներ կան՝ Սերժ Սարգսյան եւ Ռոբերտ Քոչարյան։ Այսինքն քաղաքական դաշտը, նկատի ունեմ ներկայանալի քաղաքական դաշտը, կան ազգայնականներ միանշանակ, բայց որոնք շատ փոքր հիմա տեղ են զբաղեցնում քաղաքական ներկապնակում, կխոսեմ հիմա այդ փոքր շարժում, այսպես անձերից մեկի մասին, ինձ համար դա Պավել Մանուկյանն է, Սերոբ Գասպարյանը, որ իրար հետ են հիմա, եւ այսպես շարունակ, մի քանի հոգի, Արտակը Գալստյան, որը նույն խմբի մեջ է։ Ես իհարկե կոնկրետ իմ մասով կասեմ, որ ես աջակցում եմ Պավել Մանուկյանին, որը կարծում եմ ուշ թե շուտ պետք է մտնի պայքարի մեջ, որոշակի քաղաքական պայքար տանի։ Ես
նկատի չունեմ ընտրություններին մասնակցի, ես անցած անգամ խոսել էի իր հետ եւ ասաց, որ ես այս կրկեսին չեմ մասնակցում։ Ես կոնկրետ դրա մասին չեմ խոսում։ Քաղաքական պայքարը միայն ընտրություններով չի, ընկերներ, հա։ Ուրեմն դուք պատկերացնում եք 2008 թվականի մարտի 1-յան այդ մսաղացից հետո դուրս է գալիս Հայկ Մարությանը եւ ասում է ես հպարտ եմ, որ իմ որդին ծնվել է Սերժ Սարգսյանի երթմնակալության օրը։ Այսօր էլ ինքը դուրս է եկել ու իբր թե դեմ է դուրս եկել Սերժի Նիկոլին։ Սա ուղղակի խաշացավի ծիծաղ է առաջացնում։ Ես ոչ մի այլ բան չեմ կարող ասել։ Ընկերներ, նույն բանը կատարվեց 2016 թվականին Սասնա Ծռերի այդ fake ապստամբության ժամանակ, երբ որ մտան Սասնա Ծռերը ՊՊՑ գունդ, առանց ուտելիքի, առանց ոչ մի բանի, ասենց ուղակի մտել են էլի տենց, դուք պատկերացնում եք, ախր ընկերները տես չի լինում, հասկանում եք, ռեալ ապստամբությունը այդպես չի լինում։ Եվ այո, ինչու Պավլիկ Մանուկյանը դուրս եկավ Սասնա Ծռերից իր որդին նույնպես։ Դա շատ պարզ էր արդեն, դա նույն Սերժ Սարգսյանի ծրագիրն էր, դա իր ուղղորդմամբ էր կատարվել։ Ինչու հիմա Սասնա Ծռերում չի Ասալայի Մարտիկ Ալեք Ենիգոմշյանը, Արմեն Բիլյանը նույնպես Սասնա Ծռերից դուրս եկավ։ Դրանք հարցեր ձեր մոտ չեն առաջացնում։ Ես իմ վստահությամբ, ես իմ մտածելով, այսինքն ես մտածում եմ, բայց ես դրա վրա վստահ եմ, որ այս ամբողջը Սերժ Սարգսյանի կազմակերպածն է, սա նույնպես նրա ծրագրի մաս է, Հայկ Մարությանը ինքը սերժական ծրագիր է կատարում, ինքը խաղալու է fake ընդդիմադիր, փոշիացնելու է ընդդիմադիրների շարժումը, փոշիացնելու է ընդդիմադիր ձայները, փոշիացնելու է ընդդիմադիր էներգիան։ Այսինքն այն մարդիկ, հասարակ մարդիկ, ովքեր ընդդիմադիր են, տրամադրված են Դավաճան Նիկոլի դեմ, պետական դավաճան, ազգի դավաճան Նիկոլի ու ով որ ԿՊ-ում է ինքը թող իմանա, որ հանցակից է սրան, դա կապ չունի ինքով է, սա դրա մի մաս է և սա Նիկոլա Սերժական բանդան ամրացնելու նպատակ ունի, որովհետև Հայկ Մարությանը չի կարող լինել ընդդիմադիր, նա 2008 թվականից առնվազն իշխանական է։ Դուք պատկերացնում եք ու Հայկ Մարությանը դրանից հետո, երբ որ ասում է, թե ես հպարտ եմ, որ իմ որդին ծնվել է Սերժ Սարգսյանի երթմնակալության օրը, դրանից հետո 10 տարի շարունակ Նիշիկի TV-ով հաղորդումներ է տալիս, կարգին սերիալ, չգիտեմ, կարգին սկեչ, ընդեղ գառնիկը, մարնիկը, ընդեղ ինչ էր, Ազիզյանները, ու դրա համար մեծ գումարներ է ստանում, այդ մեծ գումարներով 6-7 հատ տուն է գնում Եվրոպայում, այդ ինչի ուրիշ հումորիստներ չկային, որ անեին, իհարկե կային, ինչի ուրիշ իհարկե կային, այնպես որ ընկերներ, պարզից էլ պարզ է, որ սա սերժական պրոյեկտ է, սա Սերժ Սարգսյանի կազմակերպածն է։ Ես ընդամենը այսքանը պետք է ասեի, ես ուզում եմ ասել, որ բացարձակ չեմ վստահում այդ մարդկանց, ովքեր Նիկոլ Փաշինյանի ձեռքը սեղմել են ու Նիկոլ Փաշինյանի առնվազն նոյեմբերի 9-ից հետո ինչ-որ ձևով սատարում են, ով ուզում է լինի, այդ մարդու հետ չկա որևիցե ձևով ճանապարհ անցնելու, որևիցե ձևով, որևիցե ժամանակ, որևիցե պայմաններում։ Ես ուզում եմ այսքանը ասեի, կրկնում եմ և հիմա կոնկրետ կարմիր գիծ եմ դնում։
Սասնա ծռերը սերժական պրոյեկտ են։ Հայկ Մարությանը սերժական պրոյեկտ է, Նիկոլ Փաշինյանը սերժական պրոյեկտ է։ Եվ սրանց պապաները գտնվում են հիմնականում Մեծ Բրիտանիայում, հիմնականում։ Այլ տարբերակ գոյություն չունի, որովհետև երբ որ գնում է առանձին եւ միայն Սասնա ծռերին ընդունում է Արմեն Սարգսյանը, այսինքն Մեծ Բրիտանիայի այսպես ասած դեսպանը Հայաստանում, այլ բան դրա մասին չի խոսում։ Դուք պատկերացնում եք Արմեն Սարգսյանին իրենք ընդունում են որպես լեգիտիմ նախագահ։ Սերժի բերած Արմեն Սարգսյան նախագահի հետ գնում է հանդիպում է ազգայնական Սասնա ծռերը։ Սա ուղղակի ծիծաղելի է։ Ու այս ընթացքում պատկերացնում եք ինչպիսի գեղեցիկ նա, դուք պատկերացնում եք ինչ գեղեցիկ շոու էր։ Դուք ուղղակի նայեք քաղաքապետարանի այսօրվա այսպես ասած իմպիչմենթը քաղաքապետի։ Խաշած հավի ծիծաղը գալիս է ընկերներ, խաշած հավի։ Ուրեմն ու պատկերացնում եք այս իմպիչմենթին էլ այս կողքից, դե բոլորը գիտեն Դոդի Գագոնովա, մեկ Բարգավաճ Հայաստան։ Պատկերացնում եք այս իմպիչմենթին միանում է իշխանական ծրագրի, միանում է ընդդիմադիր Բարգավաճ Հայաստանը։ Ու ընդդիմադիր Անի Խաչատրյանը Հանրապետություն կուսակցությունից։ Ես ինչքան ուզում էի չխոսեի, հարգելով ուղղակի հարգում էի Արամ Սարգսյանին որպես քաղաքական սոլիդ գործիչ, բայց ամենայնիվ չկարողացա ինձ զսպել։ Ծավալի ծիծաղելի է։ Գրպանային ընդդիմություն են այս բոլորը, չկա ընդդիմադիր այսօր քաղաքական ուժ, գոյություն չունի։ Ես նշեցի անուններ, կրկնում եմ, Պավել Մանուկյան, Սերոփը Գասպարյան, Սև Հովազ, այս բան ես ամենաշատը իրանց եմ վստահում, իրենց միացած նաև մնացած մարդիկ։ Ես այս երկու ռազմական գործիչների հետ եմ եւ նրանց հետ եմ ճանապարհ անցնելու։ Եթե ինչ-որ փուլում իրենց կողքից դուրս կգան մարդիկ, ոչ բան չունեմ ասելու ուղղակի։ Կրկնում եմ, հիմա Սասնա ծռերից կգան բան, այն որ ծռերի զոմբիները կգան կսկսեն գրել։ Ես հարց եմ ուզում տալ։ Ինչի է Պավել Մանուկյանը դուրս եկել իր որդու հետ, այդ մարդը, որ իր որդուն տանում է ՊՊՑ գունդ է մցնում, նման բան իր որդուն զոհելու ես մի դեպք գիտեմ, որ չի խնայել ու արել է դա Աստվածաշնչում դա Աբրահամն է, որ Աստված ասում է Աբրահամին տար Իսահակին զոհի իմ համար, ասում է կտանեմ կզոհեմ ու տանում է որ զոհի։ Ես այտենց մարդ չեմ ճանաչում, ես չեմ տեսել, ոչ էլ լսել եմ, ոչ էլ կարդացել եմ տես մարդու մասին։ Ինձ համար սա դասական ինչ էլ չի արել դրանից առաջ Պավել Մանուկյանը, հիմա ինչ ասես կպատմեն իր մասին, ինչ ասես կխոսան իր մասին։ Դա անձնազոհության բարձրագույն աստիճանն է ինձ համար։ Երբ դու քո որդուն չես խնայում ազգի համար, չկա դրանից վեր ավելի բան, անձամբ իմ մասին ասեմ, ես նման բան երբեք չէի անի։ Ես իմ որդուն, իմ երեխուն հայ ազգի համար չեմ զոհի։ Հասկանում եք։ Ինձ հա, բայց ոչ իմ որդուն։ Հասկանում եք։ Կրկնում եմ, հարց տվեք, ինչու դուրս եկավ Պավել Մանուկյան, Արամ Մանուկյանը, իր որդին Սասնա ծռերից։ Ինչու դուրս եկավ Ասալայի մարտիկ Ալեք Ենիգոմշյանը Սասնա ծռերից։ Հարց եմ տալիս ձեզ, Ալեք Ենիգոմշյանը, Ասալայի մարտիկ, ամբողջ կյանքը նվիրել է հայրենիքի ազատագրման համար, ինչի է դուրս եկել Սասնա ծռերից։ Արա այդ հարցի պատասխանը չունեք։ Արմեն Բիլյանը, որ հասարակ տղա եկել է մտել է ձեր հետ ՊՊՑ գունդ, ինչի է թքել վրեքդ ու դուրս եկել։ Նույն բանը
կատարում է Սերժ Սարգսյանը ամեն տարի ու ես մեր ազգը չի հասկանում։ Ցավակի ծիծաղելի է։ Կրկնում եմ, Հայկ Մարությանը, Նիկոլ Փաշինյանը, ամբողջ Սասնա ծռերը, իրենք սերժական պրոյեկտ են, իսկ Սերժին հովանավորողները Արմեն Սարգսյանի հետ միասին նախագահ գտնվում են Մեծ Բրիտանիայում։ Այսքան բան։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթում, ընկերներ։ Դե Ռոբերտ Քոչարյանի մասին չեմ խոսում, ուղղակի այնքան եմ խոսացել, անիմաստ է, սա ռուսական դասական շպիոն է։ Այս 4-ին, այս 5-ին իրար հետ այլ տարբերակ չկա, ուղղակի, որը որ ռեալ հեղափոխություն եղավ Հայաստանում, հաջորդ օրը սրանք պետք է կալանվեն, պետք է փակվեն բոլոր սահմանները Հայաստանում ու առնվազն 3-400 հոգի առանց դատ ու դատաստանի պետք է միանգամից պետք է նստեն, պետք է կալանավորվեն, առանց դատ ու դատաստանի։ Հասկանում եք։ Հիմա չգան էլ են ծռերը բան, KGB-ի շպիոնները, KGB-ի, սենց են, ընկերներ, այս 4-ն էլ արժանի են, նաև Արմեն Սարգսյանը, իրենց պատժին, իսկ դրանից հետո պիտի անցնել շատ խորը մաքրման ֆունկցիաների։ Ուզում էի ասեի, որ սա կրկես է, սա Սերժի սարքած հերթական կրկեսն է, որը հովանավորվում է արտաքին ուժերի կողմից։ Լավ մնացեք, սիրելի ընկերներ, կհանդիպենք։ Բայց հույսներդ մի գցեք, որովհետև եթե մենք չենք խոսում, դա չի նշանակում, որ մենք չենք գործում։ Որովհետև ռեալ պայքարը Facebook-ով չի, որ ակտիվ չենք, բան չենք անում, չի նշանակում, որ գործ չի արվում։ Կրկնում եմ, նրանք ովքեր հիմա Նիկոլ Փաշինյանի, Սասնա Բևերի, այնտեղ չգիտեմ իրանց, մանավանդ հիմա, որ թղթով Նիկոլ Փաշինյանի հետ են ՔՊ-ից են, իրենք հանցակիցներ են, իրանք պետական դավաճանության հանցակիցներ են, ով ուզում է լինի այնտեղ, ես ունեմ այնտեղ ընկերներ, ծանոթ մարդիկ, ես ուզում եմ ձեզ ասեմ, եթե մի օր ազգայնականները կամ ես ազգայնականների հետ եկա իշխանության, դուք իմ ձեռից չեք բրծնելու, ով ուզում է լինի, չեք պլստալու ոչ մեկդ, ոչ մի ձևի, ուզում է հարազատ աղբերս քուրս լինի, չի բրծնելու ձեռիցս, առնվազն մի քանի տարի կանցկացնեք ճաղերի այն կողմ, եթե դուք ՔՊ-ի, ես սա նույնիսկ ասում եմ հասարակ ՔՊ-ի անդամների մասին, դուք բոլորդ պատասխանատու եք ձեր արածների համար, դուք հիմա հանցակից եք պետական դավաճանությանը, ով ՔՊ-ի անդամը հանցակից է պետական դավաճանությանը, որը շատ, որը քիչ, ամեն մեկը իր չափով պատիժը կրելու է։ Դե այնտեղ հիմա կասեմ, բան մյուս կուսակցությունից ինչ կա, այնտեղ քաղաքացու որոշում, բան, սենց անիմաստ մանդարինը պճեղային, սենց շուր բաներ կան, հա, դրանց մասին չեմ ուզում խոսամ։ Պարզից էլ պարզ է, որ ձեն փոշիացնելու համար են, ընդդիմադիր էներգիան փուքսը թողելու համար են։ Սրանք նույնպես ինձ պատիժը կրելու են, անխոս։ Ու եթե դուրս են եկել ինչ-որ ժամանակ քաղաքացու որոշում, ուրիշ տենց կուսակցություն, էլի չի փրկելու։ Այսքան է ընկերներ, լավ մնացեք, կհանդիպենք, սխուակի աշխատանքի վայրում եմ։ Ես ուզում եմ ասել, որ եթե այս քանի հազար տարի մենք եկել ենք, հասել ենք այստեղ, դեռ Հայկ Նահապետից, Քրիստոսից առաջ 2492 թվական, ուրեմն իմացեք, մի այդքան էլ գնալու ենք,
Եթե ոչ ավել։ Միջև աշխարհի վաղճանը առնվազն։ Այսքանը, լավ մնացեք, կհանդիպենք։